Բարև ձեզ, այսօր կներկայացնեմ սալորենու տերևների կարմիր այրվածքի վանդությունը։ Այս հիվանդության վարակվում է սալորենի, նախտահարվում են միայն տերևները։ Վարակի սկզբնական շրջանում տերևների վրա առաջանում են դեղնավուն բծեր, որոնք ժամանակի ընթացքում փոխում են իրենց գունավորումը և վերջում դառնում են վառ նարնջագույն կամ կարմիր։ Վեգետացիա երկրորդ փուլին բծերի հակառակ երեսին նկատվում է սնկի սև սպորատվությունը, որը անզեն աչքով լավ նկատելի է։ Հիվանդության հարուցիչը սունկ է և պահպանվում է վարակված թափված բուսական մնացորդներում և գարնանը բավարար խոնավության պայմաններում, երբ ջերմաստիճանը 15 աստիճան Ցելսիուսից բարձր է, սունկը ձևավորում է սպորատվություն, վերջինս տարածվելով վարակվում են նոր երիտասարդ տերևները։ Ինկուբացիոն շրջանը, այսինքն վարակից մինչև հիվանդության ախտանշանների ի հայտ գալը, տևում է 4 շաբաթ։ Հիվանդության հետևանքով ընկնում է ծառերի ցրտադիմացկունությունը, և որոշ դեպքերում նկատվում է վաղաժամ տերևաթափ։ Վաղաժամ տերևաթափը հանգեցնում է սննդատարերի վատ կուտակմանը, որը բացասաբար է անդրադառնում հաջորդ տարվա բերքատվության վրա։ Պայքարը որպես կանխարգելիչ միջոցառումներ պետք է իրականացնել աշնանը, պետք է հավաքել և ոչնչացնել բուսական մնացորդները, հիմք ընդունելով հողի լաբորատոր փորձաքննության արդյունքները իրականացնել կոմպլեքս պարարտացում, խուսափել միակողմանի ազոտական պարարտացումից, սաղարթը ձևավորել այնպես, որպեսզի այն լինի լուսաթափանց և օդաթափանց, իսկ քիմիական պայքարը պետք է սկսել մինչև տերևաթափը, օգտագործելով պղինձ պարունակող ֆունգիցիդներ, իսկ գարնանը բողբոջների ուրճման շրջանից սկսած պետք է իրականացնել կանխարգելիչ միջոցառումներ 5-ից 7 օր ընդմիջումներով։ Բուժման համար անհրաժեշտ ֆունգիցիդների ցանկը և չափաբաժինները ներկայացված են աղյուսակում։